Հերթական Սուրբ Գործն արդեն ավարտին է հասցված։ Նոր-Նորքի վարչական շրջանում Երևանի 2796 ամյակի հետ զուգահեռ հանդիսավոր կերպով բացվեց Ֆրիտյոֆ Նանսենի անվան թանգարանն ու Սուրբ Աստվածածին եկեղեցու հուշահամալիրը։ Համալիրը ներառում է հայ ժողովրդի պատմության հերոսական եւ ողբերգական էջերին անվանի հայորդիների ու հայ ժողովրդի բարեկամներին նվիրված շուրջ 30 հուշարձան եւ խաչքար։ Համալիրի բացմանը ներկա էին նախագահ Սերժ Սարգսյանը, բարձրաստիճան պաշտոնյաներ, արտասահմանի ժամանակի և բազում քաղաքացիներ։ Վաստակավոր բժիշկներ Կարլեն և Սարա Եսայանների հերթական բարեսրտության շնորհիվ տարածքը, որը ժամանակին բարձի թողի վիճակում էր, երևանցիների համար այժմ արդեն վերածվել է սրբավայրի։ Մենք ամեն ինչ արեցինք, որ մեր ժողովուրդը վայելի։ Տարբեր առումներով ստեղ շատ լավ բաներ կա ժողովուրդը սովորելու, իմանալու, հանգստանալու, թող վայելեն։ Այս հուշահամալիրը նվիրեցինք Երևանի տոնակատարությանը։ Եկեղեցու բակում հավաքված բազմությունը ցանկանում էր րոպե առաջ մտնել նորակառույց համալիր և իր երախտիկի խոսքն ուղղել բարձրալին։